حروف ربط 2 Բարդ ստորադասական 2 او از چه موقع دیگر کار نمی کند؟ Ինչքան ժամանակ է, որ նա չի աշխատում? از زمان ازدواجش؟ Ամուսնությունից սկսած? بله، او از وقتی که ازدواج کرده است دیگر کار نمی کند. Այո, նա ամուսնությունից հետո այլևս չի աշխատում. او از زمانی که ازدواج کرده است دیگر کار نمی کند. Ամուսնանալուց սկսած նա այլևս չի աշխատում. از وقتی که آنها با هم آشنا شدند خوشبخت هستند. Ծանոթանալուց սկսած նրանք երջանիկ են. از وقتی بچه دار شده اند به ندرت بیرون می آیند. Երեխաներ ունենալուց սկսած նրանք հազվադեպ են երեկոյան դուրս գնում. او چه موقع تلفن می کند؟ Երբ է նա հեռախոսով խոսում? در حین رانندگی؟ Վարելու ընթացքում? بله، هنگامی که رانندگی می کند. Այո, վարելու ընթացքում. او هنگام رانندگی تلفن می زند. Նա հեռախոսով խոսում է վարելու ընթացքում. او همزمان با اتو کردن تلویزیون تماشا می کند. Նա հեռուստացույց է նայում արդուկելու ընթացքում. او ضمن انجام تکالیف مدرسه موسیقی گوش می دهد. Նա երաժշտություն է լսում հանձնարարությունները կատարելու ընթացքում. من موقعی که عینک نمی زنم هیچ چیز نمی بینم. Ես ոչինչ չեմ տեսնում, եթե ակնոց չունեմ. من موقعی که موسیقی بلند است هیچ چیز نمی فهمم. Ես ոչինչ չեմ հասկանում, եթե երաժշտությունը բարձր է. من موقعی که سرما خورده ام هیچ بویی را احساس نمی کنم. Ես ոչ մի հոտ չեմ զգում, եթե հարբուխով հիվանդ եմ. موقعی که باران میبارد ما تاکسی سوار میشویم. Մենք տաքսի ենք վերցնում, եթե անձրև է գալիս. اگر در بخت آزمایی ببریم به دور دنیا سفر میکنیم. Մենք աշխարհով կշրջագայենք, եթե լոտոյով գումար շահենք. اگر او به زودی نیاید ما غذا را شروع میکنیم. Մենք կսկսենք ճաշը, եթե նա շուտով չգա.